հիվոսկեհ մանկները, որոնց պիտի վստահենք մեր ողջ մշակութային ազգային ժառանգությունը։ Այս կենտրոնի տնորենն է Սաքիս Գալստյանը, հովանավորները Ջորջ և Քարլին Նազարյանները։ Կենտրոնը բազում աշխատանքներ է կատարում։ Այն նաև այստեղ պետք է ասեմ, հիշեմ, որ արդեն 112 հղիկին ապահոված է 131 չափաբաժնով, ընդ որում 4 երեխա ունեցող 62 հղիկին, 5 երեխա ունեցող 25 հղիկին, 6 երեխա ունեցող 10 հղիկին, 7 երեխա ունեցող 7 հղիկին, 8 երեխա ունեցող 4 հղիկին և 9 երեխա ունեցող 4 հղիկին, 112 հղիկին ապահոված են 131 չափաբաժիններով, անշուշտ այդ չափաբաժինների չափսը տարբեր է։ Հիմնադրամը լայնածավալ գործունեություն է ծավալում, նրանք նաև հայթայթում են գիտական գրքի ոսկեհ մանուկները, որոնց պիտի վստահենք մեր ողջ մշակութային ազգային ժառանգությունը։ Այս կենտրոնի տնորենն է Սաքիս Գալստյանը, հովանավորներն են Ջորջ և Քարլին Նազարյանները։ Կենտրոնը բազում աշխատանքներ է կատարում։ Այն նաև այստեղ պետք է ասեմ, հիշեմ, որ արդեն 112 հղիկին ապահոված է 131 չափաբաժնով, ընդ որում 4 երեխա ունեցող 62 հղիկին, 5 երեխա ունեցող 25 հղիկին, 6 երեխա ունեցող 10 հղիկին, 7 երեխա ունեցող 7 հղիկին, 8 երեխա ունեցող 4 հղիկին և 9 երեխա ունեցող 4 հղիկին, 112 հղիկին ապահոված են 131 չափաբաժիններով, անշուշտ այդ չափաբաժինների չափսը տարբեր է։ Հիմնադրամը լայնածավալ գործունեություն է ծավալում, նրանք նաև հայթայթում են գիտական գրքով, բաժանում են Արցախի գրադարաններին, հրատարակում են Արցախի հիմնախնդիրներին, հայոց լեզվի, գրականության, մշակույթին վերաբերող տարբեր գրքեր։ Նրանք օգնության ձեռք են մեկնում նաև սիրահայի ուսանողներին, նախկինում նաև օգնում էին ընտանիքներին սիրահայ, ամեն ամիս տրամադրելով 20,000 դրամ։ Լայնածավալ է այս հիմնադրամի գործունեությունը։ Անշուշտ ես ճանաչում եմ նրա անդամներից երկուսին, որոնք են Արսուն Ավագյանը, Երևանի պետական համալսարանի բանասիրական գիտությունների դոկտոր և բանասիրական անգյոնի դեկան, բանասիրական բաժանմունքի դեկան և նաև անգյոնի վարիչ պրոֆեսոր Սամվել Մուրադյանը։ Ես ուզում եմ մեր բոլորի կողմից մեր երախտագիտությունը հայտնել այս հիմնադրամին, մասնավորապես նրա նախագահին, որի համար ծառայության ընծայումը, բարիքի շնորհումը դա ոչ թե իդեալ է, այլ դարձել է իրականացված ապրում։ Նա իր ոչ կյանքում ապրել է դիտակի զոհաբերությամբ, Ամերիկյան, ասորությամբ, շաունակեք ձեր սուրբ առաքելությունը, աստածահաճո առաքելությունը, իշահ մեր հայրենիքի, իշահ մեր ժողովրդի, իշահ մեր Արցախի, և այս պահին իսկապես դուք կարող եք թագադին լեռան տիրոջ իրավունքով ապրեք հպարտությունը հայ ծնվածներում և հայ ժողովրդի արժանի զավակը դինելու համար։ Շնորհակալություն։ Պետական համալսարանի Արևելագիտական ֆակուլտետի դեկան, վաստակավոր մանկավարժ, բանասիրական գիտությունների տեխնացու Գուրգեն Մելիքյանը, ես սիրով բարձրախոսը տրամադրում եմ նրան։ Գեղեցկուհի քարտուղից հետո իրոք ես չեմ կարող խոսել, դժվար է ինձ համար, բայց պետք է ամենից առաջ ասեմ, երախտապարտ եմ ձեզ, որ դուք այստեղ եք։ Շնորհակալ եմ, մեկիկ, ընդունեք իմ խորհարումը, ընդունեք իմ երախտագիտությունը ձեզ, առանց ձեր ներդրումի հավատացնում եմ, ես ոչինչ չէի կարողանալ, ոչինչ։ Ոչ մի Գուրգեն Մելիքյանի քաշատաղի բազմազավակ ընտանիքների հիմնադրամ։ Ես ով եմ, որ հիմնադրամ եմ։ Բայց խոսքս այդտեղ չէ, որ պետք է սկսեի։ Խոսքս այդ ենք ունեցել
մեզնից հեռացել է մեր շատ սիրելի Մարտես Սերոբյանը, մեզնից հեռացել է մեր որդության անդամ Ռոստոմ Թորոսյանի որդին, Ռաֆիկ Թորոսյանը, և այսօր ճիշտ 9-րդ տարին է, որ մեզ հետ չէ, Արցախի նվիրյան, հրաշալի հայ, շուշեցի Սերժ Պապայանցը։ Ուզում եմ խնդրել, մեկ վարկյան հոտ ընկայս, ուղղակի հարգենք մեր ընկերների հիշատակը։ Առանց հավատի ոչինչ չի լինելու։ 90 թվերին շատ դժվար էր, բոլորը գիտեք, բայց որ միշտ հարցնում էին ինձ, ես ասում եմ, մեկնին է, հաղթանակելու ենք, որովհետև Մոնտեի խոսքը սա էր, եթե կորցնենք Արցախը, կշրջենք մեր պատմության վերջին էջը։ Հայ ժողովուրդը ոտքի կանգնեց և ասաց, այս 44,000 քառակուսի կիլոմետր իրականությունը պետք է մնա, այլ կերպ մենք պետք է իրոք ջնջվենք պատմության էջերից։ Այստեղ իմ մեծապատիվ ընկերն է, շատ սիրելի։ Անգամներ մենք միասին ենք այդ գումարը բաժանել, ռմբակոծության տակ է եղել, բայց սիրով է եկել Հակոբը, թողնելով ամեն ինչ։ Ես հավատացնում եմ ձեզ, որ մեր գործը հաղթանակով եմ սարվել, մազաչափ չեմ կասկացել, որովհետև մենք ունենք մարդիկ, որոնք պատրաստ են, անցյալ տարի օգոստոսի 4-ին երբ վիճակը սրվեց, պետք է տեսնենք, թե վետերանները ինչպես էին հետ կանգնել, տիկինտակույն այնտեղ խոսք ասաց, հաշվանդան վետերանները գնում էին ճակատ իրենց որդիներին օգնելու։ Սա ես ազգի հուզողությունը, Սիրիայից վերադարձած Ժիրայր Տոնապետյան ունենք, 7 ծագող ունի, ասի Ժիրայր դու թող տուն գնանք, 7 երեխա ունես։ Սա է ազգը, այսպես է ազգը հարատևելու, հոմ պիտի մերնեի, թող ոս մերնե, ոչ մի տեղ էլ պիտի չմերնե Ժիրայր, դու պետք է ապրես ու ապրեսնես ժողովրդին, քորմաներն են ապրեսնում ժողովրդին։ Ես երախտապարտ եմ մի անձնավորության, պարոն Չարչյան, իմ երախտագիտության խոսքերս ձեզ, հրաշք մարդ, հրաշք ընկեր, մեր կազմակերպությունը, որ այսօր Ամերիկայում այդ իրավունքը ստացել է, և ես չգիտեմ հայերեն ինչպես են չում, ֆրանսերը տաքս դիդակտիվել են ասում, այ, ուրեմն տաքս դիդակտիվել է դարել, պարոն Արթուր Չարչյանը, խնդրում եմ ծափահարեք, ողջունեք նրա գալը, և ես ուզում եմ խոսք տալ պարոն Չարչյանը։ Ֆոնդը, որի մեծ նախագահն է մեր հանգության հրաշքը դոկտորը, դոկտոր Չարչյան, Նազիրի Չարչյանը, նրա անունով թոշակ է հիմնադրված մեր համասարանում։ Thank you. A little easier for me. So yes, we have tax deductible status, 501c3 status for Greater Berlin. And actually, want to thank you, Mary, for that, because we were at a Christmas dinner at the John Gozian's residence about, I believe, a year ago, and the idea was, let's get status here in the U.S. And so we have status, and on behalf of Anahit Fund, and in memory of Dr. Nazli Charchin, and further into the scholarship that is established by the Birgit Milikian Fund, we'd like to donate $1,000 to use that deductible status. You can go ahead first. Հավատացնում եմ ձեզ, որ ձեր աչքերի մեջ շիտակ եմ նայում և նայելու եմ, և իմ երեխաներն են նայելու, որտեղ դուք հավատում եք,
ով գործին հավատում է, վստահորեն նա գաղթի, մենք հաղթելու ենք։ Շնորհակալություն բոլորիդ մեկիդ, այսօրվա համար, ձեր այստեղ ներկայացնելու համար, ես ուզում եմ իմ հովանավորին խոսքը տալ պարոն Հակոբ Պաշտոնյանին։ Բարելի ձևով արեց Երևան, այնպես որ Թագուհի ջան այդ մաքրամաքուր հայերենը շատ հաճախ չեն լսում այստեղ, բայց բարք Աստծուն քեզ տես գերեզմաններ կան և մեզ ուրախացնում են։ Ես 1950 թիվ մեսնում է, թե մի քանի տարվա պատմություն է, բայց 90 թիվը արդեն 40 տարի անցել։ 40 տարեր երբ շարժումը սկսեց, և ես առաջին անգամ Գրիգորյանի մեկ օդանավով առաջին օգնությունն եմ տարել Հայաստան։ Եվ այնտեղ Ուրգեն Մելիքյանն եմ ես դիմավորել։ Այն ժամանակ Խոջալուի օդակայանը դեռ բաց էր, ռուսական զորքը այնտեղ էր, և մենք այդ օգնությունը պետք է հասցնեինք Ղարաբաղ։ Եվ գնացինք Ղարաբաղ, և օդանավ Յակ 40 ռուսական օդանավ էր, սա ես պատմելու եմ այս 100 դրվագներից միայն մի հատը։ Ուրեմն օդանավը ճամ հասցրինք օդակայանից Ստեփանակերտ։ Այդ օրվանից սկսեց ծրագրները Գուրգենի, Կովի ծրագիր, Ծարի ծրագիր, առաջի տարիներին մենք զոհված ազատամարտիկների ընտանիքների օգնություն էինք բաժանում, հետագայում փոխվեց, Մեղրի ծրագիր կար, շատ ծրագրներ, և Գուրգեն ջան, ես չեմ ուզել շարունակեմ, միայն այնքան կասեմ, որ քեզ առողջություն եմ մաղթում, միշտ մնաս պատնեշի վրա, հպարտ ենք քեզնով, և շատ շատեր 50-ական թվականներից սկսեցին, բայց տարբեր պատճառներով հետ մնացին, հրաժարվեցին պատճառաբանելով իշխանավորներին, ընդդիմադիրներին, կուսակցություններին, բայց դու մնացիր անկուսակցական և մնացիր պատնեշի վրա։ Մենք ես հավատում ենք և շարունակում ենք ես զորացնելու։ Ես պետք է մի փոքր դրվակ էլ պատմեմ, ու էլ կթողնեմ շատախոսությունս։ Հավաքներից մեկի ժամանակ ընկերներից մեկը ասում է, ինչու ինչ չես զանգել, ու նպատակս մեկն էր, որտև չէի ուզում, դժվար վիճակի մեջ ուներ, ասի ճիշտ ասած խառնեի, հիմա ինքը այստեղ է կլսի, եմ լսում է, ասա չէ, դո մտացում էին, որ ես հնարավորություն չունեմ, ես կեզ հավատացնում եմ, ես իմ մեկենա ես եմ լվանում, և այդ գումարը տալիս եմ հիմնադրամին, խնդրում եմ ծավարեք էդ իմ ընկերոջանը։ Ես խորարում եմ էդ իմ ընկերոջանը, հզոր է ինքը, ամուր է ինքը, հարուստ է ինքը, անսասան է ինքը, հայ է ինքը, զապար է ինքը, զովանդար է ինքը։ Դո մտացում էին, որ ես հնարավորություն չունեմ, ես կեզ հավատացնում եմ, ես իմ մեկենա ես եմ լվանում, և այդ գումարը տալիս եմ հիմնադրամին, խնդրում եմ ծավարեք էդ իմ ընկերոջանը։ Ես խորարում եմ էդ իմ ընկերոջանուտ, մեծ է ինքը, հզոր է ինքը, ամուր է ինքը, հարուստ է ինքը, անսասան է ինքը, հայ է ինքը, զապար է ինքը, ես զորանդար է ինքը։ Որը տայիների տկնաջան աշխատանքի արդյունքն է։ Եվ ակամայից քիչ առաջ նորից հիշեցի ես Համոսայանի խոսքը, որ ասում է, ախր ես ինչպես ապրեմ առանց ինձ։ Այո, ոչ ոք չի կարող ապրել առանց իրեն, առանց իր էության, իսկ էությունը մեր գենոֆոնդն է, մեր միջավայրը, մեր ժողովուրդը, մեր լեզուն, մեր հայրենիքը, մեր Արցախը։ Այնպես որ պահն է եկել, որ մենք միահամուր կրկին կամենք այս հիմնադրամի կողքին, օգնելով
մեղմման վերելով նրանց կատարած հսկայական լայնածավալ աշխատանքի, հիշելով Վահրամ Փափազյանի խոսքը, որ ասում է, երբ դու լույս աշխարհ եկար, ժողովուրդը քեզ մատուցեց իր դարերի տքնությամբ ստեղծված ողջ հոգեպահուստը, տվեց շռայլ և անհաղորդ, և եթե դու արժանի զավակն ես քո ժողովրդի, հպարտ, գնահատող, երախտապարտ ու սիրող, քո մեջ անպայման կավելանա այդ ամենին քո հնչյունը հավելելու ցանկությունը։ Հանգագին ներկաներ, այսօր մենք հավաքվել ենք այստեղ մեր հնչյունները հավելելու, մեր ազգի ոգեղեն դիմանկարին, որովհետև Արցախն է, բոլորը Հայաստան, մենք միասնություն ենք և պետք է օգնենք։ Յուրաքանչյուրիս կարծում եմ ոչ թե ցանկությունը պետք է լինի, այլ պարտականությունը պետք է լինի օգնել, մանավանդ այսպես Գուրգեն Մելիքյանի պես նախագահ ունենք։ Եվ ես ուզում եմ միայն նորից նրան մաղթել առողջություն, որ նա երկար տարիներ կարողանա ղեկավարել և առաջնորդել այս սուրբ գործունեությունը։ Անուշ Եղիյանը, ես ուզում եմ նախ ողջունել նրա ներկայությունը, որովհետև նա մի շատ գեղեցիկ նվիրատու մեծ այսպես գիտակից զոհաբերությամբ մի գեղեցիկ առաջարկով է հանդես եկել այսօր, ուրեմն ինքը առաջարկում է $1,750 արժողության պլաստիկ դիրաբուժության մաշկի խնամքի բոթաքսի, որի մեջ մտնում է 50 յունիտներ, վերաերիտասարդացման, որը յուրաքանչյուրի ցանկությունն է, բազմաթիվ խնամքների առաջարկ է անում $1,750 արժողության։ Եվ այսօր այստեղ աջուրդի ենք դնում սա, $500 սկսած պիտիք ենք անում, և այնուհետև ինքը այդ արժեքի վրա $50 զեղչ է տալիս հաղթողին։ Այնպես որ ես հիմա կուզեի հենց հիմա իրականացնել, $500 սկսում ենք այդ պլաստիկ դիրաբուժությունից, բժշկական ծառայությունից օգտվելու այս հիանալի առաջարկից, ովքեր որ ցանկանում են կարող են ձեր բարձրացնել։